Դպրոցը վերանորոգման է ենթարկվել, մինչև վերանորոգումը եղել է փառքի անկյուն, եղել են Արցախ եւ Հայաստանի հերոսների նկարները, ինչպես նաեւ մեր համայնքից պատերազմի մասնակիցների նկարները, շուրջ 30 եւ ավել մասնակիցների։ Վերանորոգումը վերջացնելուց հետո նկարները հետ չեն փակցվել, պատճառաբանել են, որ պատերը չծակեն առայժմ։ Ծնողներից մեկը իր նախաձեռնությամբ որոշել է, որ պետք է այդ փառքի անկյունը վերականգնի, իր ֆինանսական միջոցներով պատրաստել է, որտեղ առկա են եղել Արցախի եւ Հայաստանի հերոսները, տեղադրել է դպրոցում 2 օր առաջ, դրանից հետո մարզպետարանում արդեն տեղյակ են եղել, որ փառքի անկյունը վերականգնվել է դպրոցում, հանձնարարել են, որպեսզի փոխմարզպետի մակարդակով այդ ամեն ինչը հանեն դպրոցից։ Հիմա մեր բողոքի պահանջն ու ձայնը բարձրացնելու առիթը կայանում է նրանում, որ մենք չենք ուզում այդ ամեն ինչը դպրոցից դուրս գա, քանի որ դպրոցն է եւս երկրի ապագան եւ մեր սերունդը կերտողը ու այդ հայրենասիրությունը դպրոցից է ձևավորվում։ Ես ճիշտ հասկացա, որոշում կա հանելու, բայց դեռ ամբողջությամբ չեն կարողացել կյանքի կոչել նպատակը իրենց։ Այո, մենք էլ մեր լավ ասացված կասմա, եթե չունես անցյալ, ապագա չես ունենալու, հիմա դա մեր անցյալն է, մեր այդ ոնց է եղել, կռվի ժամանակ լավ էր, կռվել էին, իրանց փառք ու պատիվ, բայց երբ որ հիմա եկել է, որ սերունդը պետք է իրենց գովերքի փառաբանի, տեսնեն, ոգևորվեն, օրինակ 44-օրյա պատերազմի ժամանակ Դավիթ Գրիգորյանի խոցած 15 տանկերը պետք է ցուցիչ լինեն մեր երեխաների համար, քաղաքական ղեկավարությունը որոշել է, որ դրանք պետք է դուրս գան դպրոցից։ Մենք հասկանում ենք այդ որտեղից է գալիս, որ պետության ղեկավարի ուղիղ պահանջով է գալիս, այդ Իլհամ Ալիևի ուղիղ ցուցումով է, որ Հայաստանում կռված մարդկանց ու դպրոցներում հայրենասիրության քարոզը պետք է վերացվի, մինչդեռ զուգահեռ Ադրբեջանի Հանրապետությունում շարունակում է լինել ու կլինի հետագայում նույնպես դպրոցներում ատելությունը հայերի նկատմամբ, մանկուց սերմանում են երեխաների մեջ, Բաքվի կենտրոնում կա պուրակ, որտեղ ծաղրու ծանակի է ենթարկվում մեր հայ զինվորը, ինչպես նաև Հայաստանի սուվերեն տարածքում է գտնվում ադրբեջանական զինված ուժերը, այդ ինչի համար եմ նշում, այդ կեղծ օրակարգը խաղաղության, այսպիսի բաներով է խեղվում ու այդ դիխոտոմիան, գիշատիչ զոհ հարաբերակցությունը մեզ ընդհանրապես պետք չի ու մենք